Բարև, բարի լույս, բարի իրիկուն, բարի քիշեր։ Աշխարհի 4 ցակելին ինձ հետևող բոլոր մարդոց բարև։ Ծիրանը կգնանք անվանել ամենեն հայկական բդուղը, քանի որ գրեթե ամբողջ աշխարհը զայն այդպես կգոչե։ Անգլերենով Armenian plum, լատիներենով Protornus latinos, լատիներեն Protornus նիչելիա, լատիներեն Prunus armeniaca։ Կամ ինչպես Կասպար Վահինը գանվանել Pinax թիատրի բոտանիկի 1623 թվականի իր աշխատության մեջ Mala armeniaca, այսինքն հայկական խնձոր։ Հայաստանի մեջ կմշակվի ավելի քան 50 տեսակ ծիրան։ Նախճիվանի գարմիր, սաթենի, խոսրովենի, մասիս, վասպուրական, ոսկի եւ այլն։ Ուրեմն ինչպես կռահեցիք, այսօր միասին պիտի պատրաստենք հայկական ամենեն հայտնի, ամենեն տարածված անուշը, ծիրանի անուշը։ Ինչպես շատ ճաշեր եւ ինչպես շատ ուտելիքներ, ծիրանի անուշը նույնպես պատմական եւ ներկա Հայաստանի տարբեր տարածքներում մեջ կպատրաստվի տարբեր եղանակներով։ Ես այսօր ցեզի համար պիտի պատրաստեմ իմ տարբերակը։ Մեզի հասած տարբեր գիտելիքները կհասկանանք, որ շատ հին ժամանակներ մեջ մարդիկ բդուղը բահելու համար օգտագործել են շաքարի հատկությունը։ Հետո ժամանակի ընթացքին մարդիկ մշակել են շաքարը եւ ահա այսօր մենք նույն եղանակով, բայց արդեն շաքար ցեր բերած մեր տուներում մեջ կպատրաստենք այսպես անուշ հոդով անուշներ։ Ուրեմն 1 քիշեր առաջ 2 կիլո ծիրանը ծածկեցինք 1 կիլո 200 գրամ շաքարով եւ մինչեւ արտու բայեցինք, որովհետեւ ահա այսպես քեղեցիկ քույն ունեցող հյութ ստանանք։ Ես այսօր պիտի փորձեմ առանց ջուր ավելցնելու եփել, որովհետեւ բավական շատ ջուր հավաքեց արդեն ծիրանը։ Եկեք սկսենք։ Ոչ շատ բարձր ջերմությամբ պետք է ծիրանը ցկենք, որովհետեւ մեկ անգամ երա։ Այս ընթացքին գացային գափարիչը պետք չէ փանալ, որովհետեւ ծիրանի այդ ոսկե քույնը պահպանվի։ Եվ ինքը գամած պիտի եփի, պետք չէ խառնենք։ Մինչև որ ինքը մեկ անգամ երա, եկեք մենք պատրաստենք մնացած բաղադրիչները։ Ինչ պետք է ավելցնենք մեր այսօրվա անուշին մեջ։ Հիմա շատեր դիտեցեք, որ հայկական լեռնաշխարհի մեջ, հին պատմական Հայաստանի մեջ ուրգե կդար լեմոնը, նարինջը, լայմը, հիլը, ուրգե քլխուտ ինգավ հնդկնգույսը։ Ի պատասխան պիտի ասեմ, որ պատմական Հայաստանի տարածքով գանցնեն մետաքսի ճանապարհը եւ բոլոր այս համեմունքները այդ ճամփին ցանված կնային ըլլավ։ Լավ, անցին փաղադրադոմսին։ Ինչ պիտի անենք այս եփող ծիրանի հետ։ Նախ կափարիչի չիփանանք, արդեն ինքը գամած տակնան սկսավ։ Երկրորդը, երբ կափարիչը փանանք, մինչ համեմունքները տնելը, վրային պիտի հավաքենք ինչը։ Այո, քափը։ Պետք է անպայման ծիրանի անուշի վրայի քափը հավաքենք։ Այնուհետև ավելցնենք մեր համեմունքները եւ բդուղները։ Եկեք սկսենք։ Լայմ, մեզի պետք է դաշուկը, լեմոն եւ նարինջ։ Ուրեմն դաշուկները պատրաստեցինք, այսպես քույնս քույն, այնուհետև նարինջը, լիմոնը եւ լայմը պետք է ստկենք։ Եկեք հիմա միասին ջզմենք նարինջը, լիմոնը եւ լայմը, նայելով որպեսզի մեջը գուդեր չլան։ Գուդերը անպայման պետք է հանենք։ Հավասիկ եկավ այդ պահը պետք է քափը հավաքենք։ Ուրեմն գրնանք փանալ։ Ta-da! Հավասիկ այս քափը գտեսնենք, այս քափը բացարձակ պետք չէ մնա անուշին վրա։ Եվ երկրորդ քայլը, քափը գեցնելու համար պետք է ավելցնենք կարակ կամ
հնդկնգույզի յուղ, ես ընդրեցի հնդկնգույզի յուղը, քանի որ կապը հավաքեցինք, այլևս կնանք կամաց ավելցնել մեր բոլոր համեմունքները։ Եկեք սկսենք տաշուկներեն, տաշուկները ավելցնենք, չուր պիտի չավելցնեմ, որովհետև ձիրանը երեկվա շաքարով արդեն համապատասխան քանակի չուրը հավաքել է։ Հիմա ավելցնենք կորիզը, խիլը, վանիլը, ցարի ձամոնը և աղը։ Եկեք ճզմենք մեր բդուղները, ահավասիկ ճզմեցինք, այսպես խույսմը առաջացավ, այս խույսնա պիտի ավելցնենք, ամենավերջին կայլ լիմոնի հյութը պիտի ավելցնենք, մարմանդ կրակով եփի, մերթընդ մերթ կանք նայինք, երբ մեր ուզած թանցրությունով արդեն գրնանք կրակեն հանել։ Ուրեմն մինչև որ մեր ուզած թանցությունը ցերկ բերենք, կամաց խառնելով, ոչ տակեն, վրայի հատվածները խառնելով, պիտի հսկենք անուշը, ստանանք այդ թանցությունը, դա կգործենք, այնուհետև կորոշենք ինչպես պիտի լեցնենք։ Ուրեմն ահա եփեցավ մեր անուշը, եկեք կրակի վրային հանենք։ Եկանք հասանք ամենեն հուզական հարցին, դակ լեցնել ամաններու մեջ, թե բաղ լեցնել, ըլլալ կամ չըլլալ, ահա այս է ամբողջ խնդիրը։ Անշուշտ դակ լեցնել, բայց ոչ այսպես երման, քիչ մը պետք է ցկենք որպեսի բաղի, այնուհետև ամաններու մեջ պետք է լեցնենք, քիչ մնալ ամաններու մեջ պետք է ցկենք որ բաղի, հետո փերանը պետք է կոծենք եւ շրջենք այսպես ամանիմը մեջ, չուրով լեցուն ամանիմը մեջ, որպեսի մինչև առավոտ բաղի։ Ուրեմն եկեք հատմը լեցնենք։ Փորձել են այդ անպայման ինձ գրեցեք։ Ձեր կարծիքները, ձեր առաջարկները, ձեր փաղադրատոմսերը, հավասիկ մեր ամառվան հուշերը, բոլոր այդ դակ ու բայձար օրերը, նայիրյան արեբի բդուղը անուշի վերածելով, հիմա պիտի փակենք, որպեսզի ամառը վերջանանել հետո ցմրան բաղ օրերուն տաք թեյով, պանիրով ըմփոշխնենք այս գեղեցիկ եւ համով անուշը։ Այսպես կոծեցինք, լավ, և իջեցուցինք չուրին մեջ, այս ցայնը պետք է լսեք, որպեսզի տեսնեք, որ մեջի օդը արդեն կամաց կփակվի և օդի հետ իր հարաբերությունը կվերջանա։ Վերջացավ։ Մինչև արդու այսպես պետք է մնան, ուրեմն արդու կհանդիպինք, թե ետրեք ու կանգոր։ Եվ ահա վերջացավ, արևուն հետ արդնցանք, մեր անուշները արդեն բաղած էր, ահա այսպես գեղեցիկ պատրաստեցինք բահելու համար և աշնանը փանալով համով հոտով նախաճաշներով պիտի ըմբոշխնենք զայն։ Տեսեք ինչքան թանցր եղավ, ինչպես որ մենք ուզենք, կմնա իրեն հացի վրա քսենք և ուտենք։ Կհանդիպինք նոր դեսերիզներով, մինչ նոր հանդիպում, հացին երգը միշտ ձեզ հետ թողնա։